Ադրբեջանի և Հայաստանի միջև խաղաղության հաստատման ներկայացուցիչը չի կարելի բաց թողնել։ Այս մասին Իզմիրում Էֆես 2024 բազմած զորավարությունների բարձր մակարդակի դիտորդների օրը ասել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Նա նշել է, որ եթե Հայաստան ազատվի Արտաքին ուժերի և սկյուրքի ստրկությունից, ապա ավելի մոտ կլինի Ադրբեջանի հետ խաղաղությանը։ 30 տարվա օկուպացիայից հետո Ղարաբաղ ազատագրումը պատմական հնարավորությունների պատուհան է բացել տարածաշրջանում, և այդ հնարավորությունը պետք է օգտագործել։ Հայ ժողովուրդը երապական պետք է տեսնի ոչ թե դրսում գազել կարդացողների մեջ, այլ դարեր շարունակ ապրած հարևանների մեջ։ Նա պետք է դա հասկանա և խիզախություն դրսևորի։